Հարգելի ազգային ժողովի փոխխոսնակ, սիրելի երեխաներ, նախ ողջունում եմ ձեզ։ Ուզում եմ ասել, որ այս մեր աթոռները մի օր հասնելու են ձեզ, դուք եք ստեղ նստելու մեր փոխարեն։ Ու ես ուզում եմ ասել, որ ոչ մեկս հավերժ չենք եւ աշխատեք այդ ուղղությամբ, որտեւ վստահ եմ սա էլ լավ եք սովորում դպրոցում ու որ շատ լավ սովորեք, անպայման բարձունքների կհասնեք ու կգաք ստեղ Հայաստանի Հանրապետության ճակատագրով կզբաղվեք։ Տիկին Հունանյան ճիշտն ասած, ես մի հարց էի ուզում տալ, այնտեղից չստացվեց, չհասցրեցի գրանցվել, ուրեմն տեսեք ինչ մի խնդրի առաջ ենք կանգնել, թեկուզ այս պահին քննարկումների մեջ ենք։ Մի քանի օր առաջ, կարող մի 10 օր առաջ Գավառի բուժքույրերի կողմից ահազանգ ստացվեց, որ ինչ-որ քննարկում է գնում բարձր լեռնայինը հանելու վերաբերյալ, եւ մենք այս քննարկումը նաեւ միասին կունենանք ձեր ընտրվելու պարագայում, որովհետեւ այնտեղ, տեսեք, բարձր լեռնայինը ըստ էության ամրագրված է Հայաստանի Հանրապետության օրենքով, բայց այնտեղ կա օրենքի մեջ մի բաց, որտեղ ասվում է, որ բյուջետային հիմնարկներն ըստ էության պետք է ստանան բարձր լեռնային եւ հիվանդանոցը որպես ոչ բյուջետային հիմնարկ, ըստ էության այստեղ հակասություն կա, այս մասին պետք է քննարկենք, եթե կա նաեւ օրենքի բաց, միասին լրացնենք, որովհետեւ ուղղակի այդ բարձրության վրա աշխատող նամանավանդ աշխատավարձի չափերը հասկանալով այդ 8000 դրամը մեծ նշանակություն ունի բուժքույրերի կյանքում։ Ուզում եմ ասել, որ այո, Վարդենիս հիվանդանոցը պետքա նոր հիվանդանոց կառուցվի այնտեղ եւ այդ տարածքում կլինի մորգը, որտեղ նաև տեսեք ինչ է ստացվում, այդ հիվանդանոցը շատ հին ժամանակների սարքած շենք է, որտեղ չի հարմարվում, այնտեղ կա նաև հոսպիտալ, որտեղի այդ տարածքը նաև չի համապատասխանում այդ ստանդարտներին։ Ուզում եմ ասել, պարոն Դանելյան, ճիշտն ասած, ես էլ եմ գրակատարական հիմնարկներ գնում, այցելում, գալիս եմ, տեսեք ինչ է կատարվում իմ տպավորությամբ, առաջին բուժօգնությունը տալը, այդ առաջնային օղակը ռեալ ապահովում է, ինձ ոչ մեկ այդ մասին չի դժգոհել, մի բան էլ շնորհակալություն են հայտնել, բայց ես այս վերջում նաև մի դեպքի ականատես եղա, որ ընդամենը դատապարտյալը բողոքել էր եւ միանգամից առաջին օղակից ուղարկեցին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, հա, երևի այս մասիվի հիվանդանոց, ես էլ եմ գնացել այնտեղ հասկանալու համար ինչ է կատարվում։ Ամեն դեպքում ես դատապարտյալներից որևէ բողոք այդպիսի չեմ ստացել։ Ես այս առողջապահության մասով եւ ներողություն եմ խնդրում թեմայից շեղվելու համար, նաև ուզում եմ ասել, որ այս մի քանի օրվա ընթացքում բազմաթիվ քաղաքական ելույթներ եղան, ինչ որ լսումների արդյունքում էստեղ եւ լսումներից դուրս հարցազրույցների կարգով եւ ըստ էության չեմ կարող չպատասխանել այս մի քանի ելույթներին։ Տեսեք, այստեղից Իշխան Սաղաթելյանն հայտարարեց, թե իբրև Հայաստանի Հանրապետության վարչապետը, վարչապետի կատարած գործողություններն ըստ էության որակավորեց դավաճանական։ Ես հատուկ իրենց կուսակցության համար ուզում եմ մի հատված ընթերցել Բեգլարյանի գրքից, Զորավար Անդրանիկ դյուցազնապատումից։ 1908 թվական Աբդուլ Համիդ բեյի իշխանությունը տապալված էր։ Եկել էին երիտթուրքերը։ Օսմանյան սահմանադրության հռչակումից հետո ՀՀ Դաշնակցությունը Ժնևի Պոլիս է հրավիրում եւ լուր ուղարկում Անդրանիկին, թե Կարմիր Սուլթանը գահընկեց արվեց եւ նրա տեղը ընկերներ Թալեաթը եւ Էնվեր Փաշաներն են գրավել։ Այսպես եղբայրություն եւ հավասարություն պետք է տիրի Թուրքիայի մեջ եւ հայերը պետք է պաշտոններ ստանան Թուրքիայի կառավարության մեջ։ Եվ որ մի լավ պաշտոն էլ նախատեսված է Անդրանիկի համար։ Այս հատուկ այդ այն մեզ մեղադրանքներ հնչեցնող կուսակցությանն եմ, կուսակցության համար հատուկ ընթերցեցի։ Հուսով եմ մեր աշակերտներն էլ, եթե պատմաբաններ են ուզում դառնալ, ես պատմաբան չեմ, այս մասին ուսումնասիրություն կկատարեն եւ վստահ եմ որակավորումները կտան եւ հետագայում պատմությունն էլ իր այդ մասին կգրի։ թե ինչ դասագրքեր էին օրինակ Սովետական Միության ժամանակ կամ դրանից հետո հրամցնում դպրոցներում, որպեսզի սովորեին, մենք գիտենք, որ իրականում կար դրսի ազդեցություն եւ հիմա գրքերը գրվում են բացառապես Հայաստանի Հանրապետությունում։ Այս ասեցի զուտ բանի համար, որ այս անընդհատ շահարկում են, հուսամ այս թեզը կվերջացնեմ, որովհետև այստեղ այդքան մանիպուլացնելով ժողովրդի այս եկե ընտրություններին, մոտերություններին ա մոտենում, փորձում են մի քանի ձայն էս կողմ, մի քանի ձայն են կողմ, չգիտեմ, խաբելով մարդկանցից փորձում են ձայն կորզել, այդ լուրջ չի։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ, ոնց էր կոչվում, ձևավոր շարժում էր կոչվում, ոնց էր կոչվում այդ շարժմանը, ասում է Գեղարքունիքի մարզում ամեն երկրորդ քաղաքացին աղքատ է, ասինքն ոնց որ եթե աղքատ է, ուրեմն ըստ էության մեղավորը մենք ենք, որտեվ էս մի 30 տարի է մենք ենք երևի իշխանության։ Ուզում եմ հիշել նաև մեր նախկին գործընկերոջը, Աստված հոգին լուսավորի, Սեյրանը Սարոյանը, ստեղ ասում էր մի կնոպկա էլ եկեք սեղմենք, ժողովրդի օգտին ինչ-որ բան քվեարկենք, այդ ժամանակ այդ ձևով շարժման առաջնորդի երևի ծնողն ստեղ պատգամավոր էր։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ Շարմազանով Էդոյի այստեղի այդ ինչ էր, լսումներ էր, ինչ էր, այդ քննարկմանը, այստեղից ասում է բանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մեզ ասում էր ծուռվից քաղաքականություն եք վարում, էս կողմ, էն կողմ, չեմ ուզում մտքերն այդքան շատ չարադրել, ես ասում եմ այո, դու ծուռվից քաղաքականություն վարել եք, ծուռվից քաղաքականություն վարում եք, եւ հիմա ծուռ մեշկ քաղաքականություն եք վարում, կզած ժողովրդից քվե եք մուրում, մտածելով, որ ժողովրդի հիշողությունը կարճ է։ Ասում է 7 տարի առաջ էս ինչ էր, 7 տարի, Ժորժ ջան, 7 տարի չէ, մենք էս 4 տարի նորից վերընտրվել ենք։ Այդ 4 տարվա մասին կարելի է խոսալ։ Հիմա եկել են ասում են բանը, չէ, պետք է իմպիչմենտ հայտարարենք։ Դե հասկանում են, ընտրությունների հնարավորություն չկա, ասինքն մտածում են, որ օրինակ ընտրություններին, որ իրանք կլինեն իշխանության, իրանց ձևով ինչքան ուզեն այնքան կխփեն այս տրամաբանության մեջ, ասում է բանը։ Մենք այստեղ բան ենք անում։ Պետք է իմպիչմենտ լինի, որ մենք գնանք ընտրությունների։ Երևի իրաց քաղաքական պապային Սերժիկին չեն հարցրել, որ իրենց սովորացնի, որ ասի Հայաստանի Հանրապետությունում այլևս փակված է այն էջը, կաշառքով ընտրության էջը, փակված ընտրախախտումներով ընտրության էջը, ժողովուրդը գնում են ընտրության։ Եվ ուզում եմ ասել, որ, չգիտեմ, այնտեղ շահարկում էին, թե իբրև պետական համակարգը կծառայեցվի մեզ ձայներ հավաքելու համար, ասեմ, որ ձեզ կուսակցականները ոչլոտ այդ գայլի պես ոչխարի մորթի հագած ծվարած են մեր մեջ ու ձեզ հայհոյում են, որպեսզի մեր աչքին բարձրանան, այնպես որ այդպես չի, որ պետական համակարգի բոլոր աշխատողներն են քաղաքացիական, նու բոլոր չէ, երևի 10% էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության չէ, բայց մենք լավ մասնագետներին չենք թիրախավորում, լավ մասնագետները պետք է աշխատեն անկախ նրանց կուսակցական պատկանելությունից։ Արմեն Աշոտյանն ասում է մտա դալիճ այն մասում, որտեղ քաղաքացիական պայմանագիր կուսակցություններ նստած, մարդիկ չէին նստում այդ լսումների ժամանակ, ասում երևի զզվում էին, բայց պետքա տեր կանգնենք այս աթոռներին, չգիտեմ, այս երկրին, այն երկրին, երևի մտքի մեջ շփոթավ, պետք է ասեր տեր պետքա կանգնենք մեր թալանին, կամ տեր կանգնենք մեր ապագա թալանին, ժողովուրդը ձեզ մերժել է, ժողովուրդը ձեզ Աշոտյանը արել, 2018 թվականին ու հույս չունենաք, որ հետ եք գալու։ Շնորհակալություն։